Պատրաստում ենք այսպիսի գեղեցիկ աչքին հաճելի, աննկարագրելի համեղ, խրթխրթան և միաժամանակ մի աննշան փափուկ բեզեով պիրոգ կարակով։ Դե սկսենք պատրաստելը։ Իմ շատ սիրելի բաժանորդներին ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից պատրաստում ենք իրար հետ միասին այս պիրոգը, չգիտեմ ով ոնց կասի, ես իրան կարակում եմ ասում, ինքը բավականին համեղ, հեշտ, արագի մեջ ստացվող պիրոգա։ Ուրեմն նախորոք կոտրել և առանձնացնել եմ ձվի սպիտակուցն ու դեղնուցը։ Շաքարավազը բաժանել եմ երկու մասի, մի մասը լցնելու եմ դեղնուցների վրա, մյուս մասը հարելու եմ բեզեի հետ։ Շատ թեթև բավականին մատչելի բաղադրատոմ սովինքը պիրոգա, անհրաժեշտ լինելու սոդա, ձետ, ջեմ, ես նախընտրել եմ դեղցի ջեմ, ճիշտն ասած ծիրանի ջեմ չունեի, անհրաժեշտ լինելու նաև քացախ և ալյուր։ Դե ինչ, սկսենք պատրաստելը, սկզբի համար, քանի որ բոլոր բաղադրիչները միաժամանակ են հարելու, պատրաստում ենք բեզը։ Նախընտրելի է ոչ ձում լինի սառնարանային վիճակի, խորմ էլ բեզը ստացվի ֆին։ Հիմա լավ հարեմ, ուրեմն լավ հարեցի հետո, այ երբ մեր բեզեն էլ արդեն չի շրջվում, ավելացնելու ենք մեր երկու մասի բաժանած շաքարավազը, քիչ-քիչ հարելու ենք, որ ստանանք ֆին չքանդող բեզը։ Հիմա ամբողջը հարեմ ու նորից շարունակեմ։ Լավ հարելուց հետո, երբ արդեն ստանում ենք այս չթափվող բեզը, որ երբևիցե չի թափվի, ինչ ենք անում, հարիչը վրա աշխատում ենք ունենանք բեզեի շերտ ու հարելու ենք դողնիցը և շաքարավազը։ Ավելացնում բուսայում։ Լավ հարելուց հետո ստանում ենք կիսախտոտ մասսա։ Ինչ ենք անում, կես թեյ գտավ սոդան, բացում ենք մի ճաշի գտալ կացախով, ավելացնում զանգվածին, նորից հարում և մեր ստացված մասային արդեն ավելացնելու ենք ալյուրը, իհարկե պարտադիր մաղելով, ես միշտ մաղում եմ տվյալ պահին, քանի որ հենց ալյուրը մաղելու ժամանակավոր հարստանում է թթվածնով, ինչը բավականին լավ որակ է տալիս մեր պատրաստելիք խմորեղենին։ Երկու սուկես բաժակ ենք լցնելու, հիմա տեսեք երկու բաժակը լցրել եմ, կեսը հլվոր կթողեմ,
իրան խառնելու ենք։ Պետք է ստանանք այնպիսի խմոր, որ իրան քերիչով անցկացնենք։ Այ այդ տեսակի խմոր ենք ստանալու։ Սա երկու բաժակ ալյուրից ստացված մասսան է։ Ու ես տեսնում եմ, որ ինքը բավականին թույլ մասսա է, ու ինձ թվում է նույնիսկ այս դեպքի համար 2.5 բաժակը չի էլ բավարարելու, ու հայց այստեղ են, չէ, ասում կածվի մեծություն, ալյուրի խտություն, բայց ամենայն դեպս հիմա համ պատրաստ եմ համել կերևը, 2.5-ը հերիքեց, թե ոչ։ Ես ամբողջությամբ լցրեցի 2.5 բաժակ ալյուրը, հիմա նորից իրան լավ տանել բերելուց հետո ճիշտ կլինի աշխատել ձեռքով, ու հասկանանք ինչ ենք ստանում։ Հիմա ստացա փափուկ խմոր, որ կարելի է արդեն իրան անցկացնել քերիչով, ցանկության դեպքում կարող եք դնել սառնարան, սառցախցիկ, որ ինքը լավ սառի, բայց ես չեմ դնելու, քանի որ այսպես ասած մի քիչ շտապում եմ։ Հիմա ինչ ենք անում, սեղանի վրա թեթևակի ալյուր ենք լցնում, մասսան տեղափոխելու ենք սեղանի վրա, բաժանենք երկու մասի, մի մասը շատ մեծ, մի մասը փոքր, ու քերելու ենք քերիչով։ Ինքը փափուկ տեսոչնի խմոր է ստացվելու։ Այսինքն ես կասեի, որ այս խմորի մեջ օգտագործեցի 3 բաժակ ալյուր։ Դե քանի որ մի քիչ էլ սեղանի վրա լցրեցի, դա նույնպես մտնում է չափաբաժնի մեջ։ Այս ես մի անգամից քերելու եմ, հիմա մի քիչ հունցեմ, բայց հետո արդեն դարձա այսպիսի ձեռքերին չկպչող խմոր։ Հիմա ինչ ենք անում, վերցնում ենք տապակը,
սեղանի մի անկյունում, իհարկե սա չքերելու դեպքում եմ ասում, սեղանի մի անկյունում լցնում եմ ալյուր, գունդս փոքրացնում եմ զուտ իմ ձեռքի հարմարության համար, ուրիշ ոչ մի գաղտնիք չկա, իրան թաթախում եմ ալյուրի մեջ ու քերում եմ, ու տեսեք բավականին հեշտ է ինքը քերվումը, առանց սառցախցիկ դնելու։ Այ, եթե դուք էլ իմ նման շտապելուց կլինեք, հանգիստ կարող եք, վստահ եմ ասում, քերելու եմ նաև մյուս գունդը, մյուսն իհարկե արդեն պիտի կամ հավասարացնեք, կամ հավասարաչափ քերեք։ Հիմա ես արդեն ստեղից, հիմա քերեմ կադրից դուրս։ Հիմա ամբողջը այսպես գեղեցիկ քերելուց հետո պատելու ենք ջեմով։ Թեթև շերտով իրան քսելու ենք, հիմա դեղցի ջեմը քսելուց հետո քսում ենք բեզեն։ Ես նախընտրում եմ ոչ թե քսեմ, այլև հենց այսպես դնեմ, ինչ տեսքով որ կդրվի, հենց այդպես էլ ուզում եմ դնեմ։ Քանի որ ասել եմ, չէ, սիրում եմ մի քիչ ուրիշներից տարբերվելը, իրա ճիշտը հարդ շերտով քսելն է, բայց թե այսպես ավելի գեղեցիկ է ստացվելը։ Վստահ եմ ավելի աչքին հաճելի։ Ամուր բեզը եմ ստացել, քարից էլ գցենք, ասաց մեր մեծերին չի պոկվելու, ինքն է այդքան լավ ստացվել։ Ինչ ենք անում, հիմա արդեն քերելու ենք երկրորդ փոքրիկ գունդը, այսպես շատ աննշան, որ մեր բեզեն իր ծանրությունից չփչանա, չգիտեմ կարողացա ճիշտ ասել թե ոչ, մեկնաբանություններս ճիշտ էին թե ոչ, բայց փորձում եմ բացատրեմ ինչքան որ կարողան։ Վերջ, ստացա այսպիսի գեղեցկություն ու հլտր չթխված, հիմա դնեմ ջեռոց, թխելու եմ իմ ջեռոցում 150-160 աստիճանի տակ, մոտավոր երևի թե 30 րոպե թխեմ, ժամանակը ֆիքս եմ ու
վերջնական տեսքով միանամ ձեզ։ Անցավ որոշակի ժամանակ, խմորեղենս արդեն թխվեց իմ կարակումը, ու հլը տեսեք ինքը ինչքան լավ հաճելի գույնով թխված խմորեղենա, ասեմ, որ թխել եմ ոչ թե 30 րոպեում, այլև 55 րոպեում, հիմա բացատրեմ թե ինչու։ Սկզբից նշեցի, որ պիտի թխենք 150-ից 160 ջերմաստիճանի տակ, բայց հետո հասկացա, որ բեզենները կմնան հում, ու խմորեղենս կհամարեմ անվորակ, հենց ես ինքս, այդ իսկ պատճառով սկզբի 15 րոպեից հետո ջեռոցի ջերմաստիճանն իջեցրել եմ 70 աստիճանի տակ, ու թխել ուղիղ 55 րոպե, այսինքն ստացվեց 15 րոպեն, թխել եմ 150 աստիճանով, 40 րոպեն, արդեն 70 աստիճանով, հիմա սպասեմ սարի ու վերջնական տեսքով միանամ ձեզ։ Վերջ սիրելիներս, խմորեղենս արդեն պատրաստ է, վերջնական տեսքն իրա էսպիսին է, ինչը ես համարում եմ ստացված, քանի որ բնականա չէ, տակի շերտը պիտի լինի պիսոչնի, եթե պատրաստման ընթացքին ծանոթացակ, ջեմ ու այնուհետև բեզե, բեզեն իմ մոտ ստացվելա բավականին չորոտ, միջուկը միան նշան փափուկ նեգրի ժպիտի տիպով, եսպես ասած, ու ինքը արտաքինից շատ ավելի աչքին հաճելիա, քան թե ուղիղ շերտով կսած։ Բաղադրատոմսը կթողնեմ տեսանյութի ներքևում, հավանելու դեպքում լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։